Arevik, Alpenaran. Ես այ պուպենի 9-րդ դարն եմ։ Անունս թոյ է։ Հնչյունս թը։ Գկրվիմ երկու ձևով։ Կլխակիր, փոքրակիր։ Ինձ մով շատ բարեր գկրվին։ Օրինակ թրջուն, թրուցիկ, թարթիչ, փաթիլ, թութ։ Թո դարը ճիշտ և գեղեցիկ գրելու համար կգրես այսպես. Կլխակիր, փոքրակիր, ասիգա ծերակիրն է, հապա դբակիրը, դբակիրը կգրվի այսպես. Կլխակիր, փոքրակիր։ Thank you.